Բարձր սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, լրատվական ռադիոյի եթերում արտահերթ կամ վաղուց ընդհատված հայուտեսակ հաղորդաշարն է եւ խայտառակ կապիտուլացիոն փաստաթղթի կամ թղթի հարցանագրումից հետո առաջին հաղորդումը, որի ընթացքում ես կփորձեմ ներկայացնել երեք տեղի ունեցած վարչապետի հետ հանդիպման մանրամասները, ուղղակի քանի որ իրավունքը չունեմ մնացածի փոխարեն խոսելու, ես կասեմ այն, ինչ որ ես եմ ներկայացրել եւ ինչպիսին է եղել իմ ելույթը, որտեղ կարծում եմ, որ այն լսարանը, որ հետևել է հայուտեսակ հաղորդաշարին, երևի թե իրավունք ունի տեղեկանալու, թե ինչ է տեղի ունենում իրականում եւ ինչ են մեր կարծիքները եւ ինչպիսի բանավեճեր կամ ինչ ասելիքներ կային։ Նախ ասեմ, որ երբ այս ամենից հետո ուղղակի առաջարկություն ունեի, որպեսի հավաքվենք հանրային խորհրդի կազմով, որի ներկայացուցիչն էի նաև ես, որպեսի հանրային խորհրդին ոչ թե նամակով, այլ առերես ներկայացնելով պատճառները իմ հեռանալ հանրային խորհրդից, սակայն, ինչպես ասում են, ուրբաթ շաբաթից շուտ եկավ եւ հանրային խորհրդից զանգ ստացվեց, որ հանդիպումը տեղի ունենալու վարչապետի հետ այս իրավիճակը քննարկելու համար, եւ ես հասկացա, որ ավելի պատե հառիթ հենց վարչապետի երեսին ասել, հենց վարչապետի երեսին շրխկացնել հեռանալուց փակվող դուրը, ավելի լավ առիթ երևի թե չի հանդիսանա, եւ ի տարբերություն շատ-շատ հանրային խորհրդի անդամների, ես համաձայնվեցի այդ հանդիպմանը ներկա լինել, վստահ, որ շատ թեժ է լինելու եւ շատ վիրավորական եւ ոչ համեստորեն հնչող խոսքեր են լինելու եւ համեստության ու պարկեշտության սահմանները անցնող։ Ի վերջո հանդիպումը տեղի ունեցավ, ասեմ, որ հանրային խորհուրդը 45 հոգուց է կազմված, վստահաբար մեծ մասը բոյկոտել էին, կարող է կային մարդիկ, որոնք կուզենային ներկա լինել, բայց ինչ-ինչ պատճառներով չէին կարողացել ներկա գտնվել, բայց վստահ 14 մասնակից ներկային հանրային խորհրդի, այդ թվում նաև հանրային խորհրդի ղեկավար Ստեփան Սաֆարյանի մասնակցությամբ, իրեն էր ներառյալ, ընդամենը 45-ից 14-ն էին, որ մասնակցում էին վարչապետի հետ հանդիպմանը։ Ես հնչեցրեցի նաև իմ ելույթի սկզբում, սա ընդամենը ձախողված փորձ է լեգիտիմացնելու կամ ձեր կառավարության իշխանության լեգիտիմացումը մի քանի տոկոսով ավելի բարձր դարձնելու ցախողված փորձ է, որովհետև ինձ թվում է, այս հանդիպումը ավելի ապա լեգիտիմացնելու է ձեր իշխանությունը եւ ոչ թե հակառակ։ Ինչքան էլ տարօրինակ կհնչեր հավաքվածների համար, ես ասացի, որ ուզում եմ հատկապես իմ ելույթը սկսել շնորհակալությունից, և բոլորը զարմացած նայեցին, որ ես կարող եմ այս իրավիճակում նույնիսկ շնորհակալություն հայտնեմ, բայց ես իրոք ունեի շնորհակալություն հայտնելու, որովհետև անցած տարվա 19 թվականի ապրիլին ես խնդրանքով նամակ էի արձերը հանձնել վարչապետին, մեր հրամանատարի, ազատագրական բանակի գլխավոր հրամանատարի, հիմնադրի Լեոնիդ Ազգանձյանի հերոսի կոչում, Հայաստանի Հանրապետության հերոսի կոչում շնորելու խնդրանքով, որը բնականաբար մերժվեց, եւ ես շնորհակալ եմ, որ Լեոնիդ Ազգանձյանը, ես այդպես դիմեցի վարչապետին, շնորհակալ եմ, որ դուք մերժեցիք այդ խնդրանքը եւ
Լեոնիդ Ազգալդյանը չստացավ Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի կոչում, քանզի վստահաբար նա արժանի չէր ձեր պիղծ, դավաճան և անկեցիկ պարտվողական ստորագրությամբ հերոսի կոչման արժանանալու և այդ մանավանդ ձեր ստորագրություններից և ձեր թղթի տակ ստորագրությունից հետո նաև ձեր բոլոր ստորագրությունները դառնում են այդպես ասենք անվավեր, ինձ կներ են բոլոր նրանք, հատկապես զոհվածները, ովքեր ստացել են Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի կոչում այս պատերազմի ընթացքում, բայց ես համոզմունքս եմ հայտնում, ոչնչով չեք տարբերվում նախորդներից և դեռ գերազանցեցիք ձեր պիղծ մոտեցումներով, երբ որ անհասկանալի կերպարները, Էդուարդո Էռնեկյանները, Նիկոլայ Ռիժկովները ստանում էին Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի կոչման այդ վավերագրերը, ստորագրությունները և նախորդներից ոչնչով չտարբերվող, այլ մի բան էլ գերազանցող ձեր մոտեցումները, շնորհակալություն եմ հայտնում, որ Լեոնիդ Ազգալդյանը ձեր պիղծ ստորագրությանը չարժանացավ։ Եվ հակադարձվեց իմ խոսքը, որ բայց Լեոնիդ Ազգալդյանը ստացել է Արցախի հերոսի կոչում, իհարկե չեմ ուզում նաև վիրավորանք հնչեցնեմ Արցախի նախկին նախագահ Բակո Սահակյանի հասեին, բայց Բակո Սահակյանը վստահաբար շատ լավ ճանաչում էր Լեոնիդ Ազգալդյանին, գոնե եթե ոչ անձնապես, ապա գիտեր նրա հերոսության մասին, և իր օրոք Լեոնիդ Ազգալդյանի 75-ամյակին իրականացվել է կառավարական հոբելյանական միջոցառումներ, և ինքը ներկա է եղել, և գիտեր Լեոնիդ Ազգալդյանն ով է, և կարծում եմ, որ բացարձակ անդրամաբանական էր, այդպես ասենք զոհվելուց 27 տարի անց նրան Արցախի հերոսի կոչումի շնորում եմ, որտեվ նոր բացահայտումներ չեն եղել, և դրամաբանական չի, թե ոնց նոր հասկացան, որ նա Արցախի ազգային հերոս է, այդ թվում նաև ազատագրական բանակի Արցախ ճակատի հրամանատար Վլադիմիր Բալոյանը։ Եվ ես պատասխանեցի, որ այո, իհարկե ձեր հորդորով, և անհասկանալի է, թե ոնց կառավարության, պաշտպանության նախարարության, նաև պարգևատրումների վարչության տարբեր մարդիկ ձեր բարերով, պարոն վարչապետ, ինձ փորձում էին համոզել, հորդորել, որ դա էլ պակաս կոչում չէ, և մի ընդվզի և թույլտուր, որ մենք Արցախի հերոսի կոչում շնորենք Լեոնիդ Ազգալդյանին, երբ որ ասողներից որևէ մեկը Արցախի կառավարության հետ կապ չուներ, և անհասկանալի է, ես Արցախի կառավարությանն էլ որևէ նամակով չեմ դիմել, և ես կարող էի Բակո Սահակյանին էլ ճանաչում եմ, և կարող էի անձանձան էլ դիմել, բայց ես վստահ եմ, որ Լեոնիդ Ազգալդյանը Հայաստանի ազգային հերոս է, ողջ Հայաստանի, այդ թվում նաև Արցախի, և այս դավաճանական շքերթը շարունակելով ես հնչեցրի միտքը, որ խորհուրդ կտայի մի անգամ ևս այցելել Սյունիք և իրարից ոչ շատ հեռու գտնվող երկու շիրիմների այցելել, չնայած կարիքը չկա, որ նման մարդիկ այցելեն Մխիթար Սպարապետի շիրիմը, բայց իրարից ոչ շատ հեռու գտնվող երկու շիրիմներ կան, մեկը Մխիթար Սպարապետի, մյուսը Մելիք Ֆրանգյուլի, և հիշեցրի, որ այս ամենը չի մոռացվելու ազգի կողմից, ինչ ավարտ էլ որ ունենա, ազգը հիշելու է վարչապետին, ինչպես հիշում է Մելիք Ֆրանգյուլին, և եթե Մխիթար Սպարապետի շիրիմին 300 տարի անց անգամ գալիս են հայ զինվորականները երդում տալիս Հայաստանի Հանրապետությանը, հայ ժողովրդին, հայ ազգին անմնացորդ ծառայելու և անգամ կյանքը պատրաստ լինելու, նվիրելու, ապա Մելիք Ֆրանգյուլի գերեզմանը նույնիսկ իր ժառանգներին չի թույլատրվում ցանկապատել, որովհետև անպայման Մելիք Ֆրանգյուլի գերեզմանը ժամանակ առ ժամանակ որպես դավաճանի կեղտոտվում է բարիս
բուն իմաստով չեմ ուզում ավելի վատ բառեր ասեմ, թե ինչ են անում Էլիկ Ֆրանգյուլի գերեզմանին։ Եվ անգամ եթե գերեզման էլ չունենաք, պարոնայք դավաճաններ, ձեր գերեզմաններին հոգեբանորեն այդ նույնը արվելու է դարեր շարունակ։ Ես ուղղակի շատ-շատ սուր եւ շատ իրոք վրդոված էր խոսքս եւ շատ կտրուկ էր իմ ելույթը, միգուցե վարչապետը չէ, բայց մնացած հանրային խորհրդի անդամները կարծում եմ արժանի չէին նման տոնայնությամբ իմ ելույթին, նման տոնայնությամբ իմ ձայնը լսելու համար, բայց այնուամենայնիվ կարծում եմ մեզանից յուրաքանչյուրը միգուցե նույնիսկ չզսպեր իրեն և ոչ միայն խոսքով պատժեր վարչապետին։ Շատ կարևոր մի բան, որ կատարվել է հիմա, պետք է հասկանալ, որ մեր վարչապետը շատ վատ դերասան է, բայց առավել վատ բեմադրիչ, և ակնհայտ է, որ այս պատերազմը բեմադրված էր։ Եվ ես ներողություն եմ խնդրում բոլոր ռադիոլսողներից և ռադիոդիտողներից և բոլոր այն մարդկանց, ովքեր ինչ-որ չափով հավատացել են ինձ, որովհետև ես վստահ եմ, որ բեկում է լինելու, և գոնե վերջին շաբաթ, մեկ շաբաթը 10 օրը պատերազմի ընթացքի առանձնապես տեղաշարժեր չկային և մենք զիջումներ չունեինք և հակառակը դիրքեր կային, հատկապես այն դիրքերում, որտեղ մենք էինք, մեր տղաներն էին Ոմայի ողջ մնալու արվեստի տղաները, նույնիսկ 1 կիլոմետր առաջ էին շարժվել և ազատագրել, և նույնը կատարվում էր Բերձորի, Լաչինի հատվածում, և անձամբ ես ներկա եմ եղել մի խոսակցության, երբ որ կապ հաստատվեց նոյեմբերի 9-ին, ժամը մոտարպես 3:06-ի հատվածում կապ հաստատվեց Շուշիի ներսում գտնվող զորքի տղաներից մեկի հետ, որը նույնիսկ ասեց, որ այս պահին խաղաղ է, այսինքն Շուշիում այն ժամանակ կային մարդիկ, չնայած ևս մի ստահակ, որը Արցախի նախագահի մամլոխոսնակն է, շարունակում էր համառորեն պնդել, որ Շուշին ամբողջովին մեր վերահսկողությունից դուրս է։ Եվ անհասկանալի է, թե ինչի վարչապետը պատասխան չի տալիս Պուտինի կողմից հնչած մեղադրանքին, և Աշակ Սադոյանը շատ վրդոված հորդորը, որ վարչապետը հրաժարական տա, իսկ վարչապետը փորձում էր ինչ-որ ձևով խուսանավել և բացատրել, ինչ-որ պատճառներ բերել ապակայունացման, չգիտեմ, և այլն, որ ինքը ժողովրդի քվեին է տեր կանում, դրա համար է փորձում իշխանությունը դեռ պահել, բայց այդտեղ էլ հակադարձեցի, որ բայց ժողովուրդը ձեզ ընտրել է այն խոստումների դիմաց, նաև Արցախի հետ կապված, որ դուք Արցախը պահելու եք և Արցախը զորացվելու է և Արցախի հիմնախնդրով կատարելորեն զբաղվելու եք, Արցախի նաև անձեռմխելիությունը ապահովելով, ինչ որ դուք չեք կատարել, և հիմա պարտավոր եք ներեգություն խնդրելով ազգից ձեր ստերի և ձեր չկատարած խոստումների համար, և մի անգամ ևս դնել ձեր թեկնածությունը, եթե ուզում եք ստուգել ինչ կանով է ժողովուրդը ձեզ վստահում, պարոն վարչապետ։ Մի կարևոր բան, որ պատերազմը նախորդ խաղացված էր, ես իհարկե փաստեր չունեմ, և այդ չեմ կարծում, որ ինչ-որ մեկը նման փաստեր կթողի, որպեսի դրանք ընդհանրապես գոյություն ունենան, որովհետև դրանք այդպես երես առ երես են այդ պայմանավորվածությունները, կամ հեռախոսով ուղղակի խոսքի վրա են այդ պայմանավորվածությունները և արտաքին ճնշումների վրա։ Շատ կարևոր նախապայմաններ կային, որ բանակը ուղղակի տկար էր այս անգամ ոչ միայն ռազմարդյունաբերության տեսանկյունից, որ մենք տգիտորեն կամ դավաճանորեն չենք պատրաստել պատերազմին, նման պատերազմի մեր բանակին, ակնհայտորեն ամիսներ առաջ հասկանալով, թե ինչ մասշտաբի պատերազմ է պատրաստում Ադրբեջանը, նաև ներգրավելով Թուրքիային կամ
Թուրքիան Ադրբեջանի ձեռքերով փորձում է կռիվ վարել Հայաստանի դեմ, ներգրավելով նաև Սիրիայի վարձկաններին։ Բանակը ցավոք սրտի տարիներ շարունակ սրա մասին խոսացվել է, բանակը ազգային չէր և չէ, որովհետև տգիտորեն ռուսերեն կանոնադրությունից թարգմանված, եթե ձեզ հարցնում են դուք ջուր կխմեք, իսկ դուք պատասխանում եք ոչ մի կերպ, որովհետև ռուսերեն կանոնադրությամբ դա ինչու՞ են նիկակնետ, այդ բանակը չի կարող հայերեն մտածել և երկիր պաշտպանել, որը Հայաստան է կոչում և ոչ թե Ռուսաստան։ Չի կարող մի երկիր, որի բանակը հնչում է միայն ռուսերեն մարշեր և ամենահայկական երաշխիքը, երբ որ գործիքավորվում է այնպես, որ հնչում է նորից ռուսերեն, չի կարող այդ բանակը ազգային հոգեբանություն ունենալ և հոգեբանորեն պատրաստ լինել հայրենիքը պաշտպանելու։ Եվ եթե կա նման զինվոր, ապա դա պետության կամ բանակի իշխանության, բանակի կառավարման խնդիրը չէ, այլ որոշ անհատների, երկրում եղած որոշ մարդկանց, որոնք փառկասոքից չեն, ազգային դաստիարակության արդյունք։ Եվ քանի դեռ այս հարցը չի բարձրացվել և ազգային չի դարձել բանակը և սկսած կոչումներից, ուսադիրների ձևերից, չգիտեմ, ամեն ինչ ռուսական է, և քանի դեռ մենք չունենք ազգային բանակ, լուրջ հաղթանակների և տարածաշրջանային լուրջ, այդպես հզոր մարտերի պատրաստ լինելը ուղղակի բացառվում է։ Ես պիտի անդրադառնամ մի խնդրի նաև, որով պիտի ասեմ, որ իհարկե այս պարտությունը արձանագրվել է Նիկոլ Փաշինյանի կողմից, բայց այս պարտությունը նախապատրաստվել և սկիզբը դրվել է Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից, որին նպաստել են նաև Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը, որտեղ բոլոր կառավարությունները գրել են այդ նախադասությունը մեր պարտության և մեր կապիտուլացիայի ուղղակի մեծահոգաբար վերջակետը դնելու, յուղոտ վերջակետը դնելու առիթը ընձեռնելով Նիկոլ Փաշինյանին։ Երբ որ մեր դիմացից փախչող ադրբեջանական բանակի հետ կնքվում էր հրադադարի պայմանագիր և ոչ թե կապիտուլացիայի ադրբեջանական բանակի և չէր թույլ տրվում ազատագրել պատմական Հայաստանի մնացած հողերն էլ դեռ, այդքանը բավարար չէ, Լևոն Տեր-Պետրոսյանը հատուկ պնդմամբ մտցնում էր այդ կետերը 7 շրջանների մասին, որի մասին տարիներ շարունակ ինքը հոխորտում է, որը դարձել է փաթաթան և հզոր զենք Ադրբեջանի ձեռքին միջազգային հանրությանը ներկայանալու, վստահաբար հենց հիմքը դրվել է Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից և ինքը ամեն ինչ արեց այսօրվան հանգեցնելու համար։ Եվ եթե նախորդ նախագահները այդքան կամք ունեցան ուղղակի լրակյաց հեռանալու, ապա պարոն Փաշինյանը չունեցավ այդ տղամարդկությունը հեռանալու և այս օրվան չհասնելու ազգը։ Ես անդրադարձա նաև գերիների հարցերին, և վստահ լինելով, որ մեր կառավարությունը ոչինչ չի անում և անզոր է որևէ հարց լուծել և պետք է երևի միջազգային կարմիր խաչի և այլ ացյանների դիմել այս հարցերը լուծելու համար, այնուամենայնիվ առաջարկությունն արեցի, որպեսզի վարչապետը իր կառավարության և ազգային ժողովում իր ֆրակցիայի հետ մեկտեղ փոխանակում կատարի, փոխանակվեն մեր գերիների հետ, որպեսի տղաները վերջապես կտանքներից ազատվեն և իր ներքին այդ մղումը հաղթանակի շքերթ կազմակերպելու, հաղթանակի շքերթին մասնակցելու իրականություն կդարձնի Բաքվում ադրբեջանցիների հաղթանակի շքերթին մասնակցելով, բայց արդեն որպես ռազմագերի։ Բնականաբար նման այդպես խիզախության կամ նման անձնազոհության ունակ չէ մեր կառավարությունը, առավել ևս վարչապետը, սակայն ակնհայտ է, որ նման հարցի լուծումը թերևս ճիշտ կլիներ, և ես կուզենայի երկու հարցի անդրադառնալ, որ վարչապետի առջև բարձրացրեցի։
Պարոն վարչապետը հրաման տալով դադարեցնել, ինչի մասին Մովսես Հակոբյանն էր խոսում, պատերազմի մի քանի օր անցնելուց հետո հրաման է եղել դադարեցնել զորակոչը, և վարչապետը հորդորում էր և իրարամեջ բարեր կիրառելով հրամայում եմ կամավորագրվել, և ի տարբերություն ձեր վարչապետի, ովքեր պաշտպանում են վարչապետին, ասեմ, որ ի տարբերություն դուխով թասիբը չի եռում, և այդպես էլ չսովորեց հայերեն խոսել, պատիվ ունեմ հերոս ազգի ներկայացուցիչը լինելու, զավակը լինելու, և պատիվ ունեմ չպարտված բանակի մասին խոսելու, այլ չպարտված զինվորի, բայց պարտված բանակի ղեկավարության, չպարտված ազգի, այլ պարտված կառավարության մասին խոսելու, և վարչապետին ասեցի, որ իր նոնսենս դարձած, անմիտ դարձած հրամանները հրամայում եմ կամավորագրվել, առանց հասկանալու, որ կամավորագրվում են սեփական կամքով, և կամավորագրվել բառի հիմքում կամք արմատն է, և ոչ թե հրաման։ Հրամայում են զորակոչի ենթակա մարդկանց, իսկ երբ որ հորդորում էր նաև նրանց, ովքեր զորակոչի ենթակա չէին, բայց կանոնով, օրենքով զորակոչի ենթակա չէին, բայց այնուամենայնիվ կամավորագրվել, և տգետ հրամանները զրահաբաճկոններով և սաղավարտներով, իր բարերով ասեմ, բրոնեժիլետներն ու կասկաներն էլ ձեր հետ տնից վերցրեք, թե ինչ էր անում քաղաքացին զրահաբաճկոնն ու սաղավարտը իրենց տանը, դա երևի թե մի փոքր գոնե բանակից ու պատերազմից հասկանալ էր պետք, որպեսի դա հասկանանք, և ասեմ, որ մեր վերադարձից որևէ մեկիցս չեն ընդունել ոչ զրահաբաճկոնը, ոչ էլ սաղավարտը։ Զենք հանձնելուց փորձեցինք զրահաբաճկոններն ու սաղավարտները հանձնել, բայց որևէ մեկը մեզանից չվերցրեց։ Կարծես թե բանակը այլևս պետք չէ, և զենքն էլ վերցրեցին, երևի որ այստեղ հանցագործություն չանենք կամ կառավարության դեմ չնդվզենք զինված, այլապես անհասկանալի է, ինչպես սաղավարտների և զրահաբաճկոնների խնդիր ունեցող և բազում զոհեր, առնվազն երևի կեսը մարդկանց չէր զոհվի, եթե մեր բանակը զրահաբաճկոններ ունենար, և պես ծանր վիրավորների կեսն էլ երևի չէին լինի, այդքան ծանր կամ ընդհանրապես չէին վիրավորվի, և մեզանից որևէ մեկը չընդունեց զրահաբաճկոնները։ Այնուամենայնիվ իմ խոսքը նրա մասին էր, որ դու գիտակցաբար զորակոչում էիք, հրամայում էիք կամավորագրվել, որովհետև գիտակցում եք, որ բարոյահոգեբանական առումով բոլորովին այլ մարդ է այն զինվորը, այն տղան, այն քաղաքացին, որը իր կամքով է ելնում հայրենիքի պաշտպանությանը, և գաղափարապես հասուն է ենքան, և այնպիսի բարոյականություն ունի, որ ելնում է իր հայրենիքը պաշտպանելու, և բոլորովին այլ բարոյահոգեբանական հատկանիշներ ունի նրան հազար ներողություն ու մականջից բռնած ստիպողաբար տանում և թափում էիք Ջիբրայելի չոլերը և Հադրութի անտառները առանց իսկ զորամաս հասնելու, և բազում դեպքեր կան, երբ որ զին կոմիսարիատի ներկայացուցիչը, որոնց բոլորին դատել է պետք, պարզել բոլորին հատ առ հատ, ով տանում էր և չէր հասնում զորամաս, և ինչ-որ հասկանալի տարածքում թողում և ասում էր ձեր հետևից կգան և փախնում էին, այդ իմացեք ովքեր են դասալիքները, ձեր ենթակաները և ոչ ազգը, ձեր ենթակաները, բայց ոչ կամավորները, և դուք դա եք ինչ-որ ձեր կառավարությունն է, ձեր ստեղծած ֆեյքերի կառավարությունը, և ձեր ցանկությունն էր ուղակի գլխատել ազգի սերուցքը, ով պատրաստ է նորից պայքարել Հայաստանի անկախության, որը հիմա խարխլված է, որը հիմա հարցականի տակ է դրված, բայց կան այդ տղաները, և քանի դեռ
հիմնովին չեք ոչնչացրել, ինչպես ոչնչացնում էիք Պարոնայք Լեոնիդ Ազգալձյաններին ու Արտուր Մկրտչյաններին, Բեկոր Աշոտներին, Նորիկ Դանելյաններին եւ բոլոր այն տղերքին, որոնք ձեր դեմ ընդվզելու եւ ձեր տերերի դրսի մայրաքաղաքներից ձեր տերերի դեմ ընդվզելու, ձեզ ղեկավարող հատուկ ծառայությունների դեմ ընդվզելու ունակ տղերքին, երբ որ մոնթեներին ոչնչացնում եք, քանի դեռ բոլորիս հատարհատ չեք ոչնչացրել, մենք դեռ անկախ պետականությունը նորից երկաթ բետոնյա ենք դարձնելու եւ ձեզանից ազատագրելու ենք։ Եվ վերջում խոսքիս վերջում ասեցի, որ մի փորձեք դասալիկ դարձնել այս ազգը։ Ես ուղղակի հիշեցնեմ, որ 92 թվականին ես մահապարտ եմ, մահապարտների գումարտակ եմ ընդգրկվել Ալեքսանդր Թամայան կրտսերի գլխավորությամբ։ Եվ որի ժամանակ մենք հնարավորություն ունեցանք կեսը բռնազավթված Արցախում, մենք դեռ մեկ ամսից ավել մայրաքաղաքային գնդում վերապատրաստվելու հնարավորություն տրվեց մեզ, որպեսզի պատրաստ լինենք մեր առաքելությունը իրականացնելու, իսկ 93 թվականին մենք արեցինք այնպես, որ թուրքը մեր դեմից փախնելով եւ հաղթող բանակ ունենալով եւ բացարձակ նոր զորակոչի կարիքը չունենալով, մենք փողոցից հավաքում էինք տղաների, ուղղակի բռնա, չգիտեմ, բռնա դատելով մահվան, որտեղ փողոցից հավաքվում էին մարդիկ եւ լցվում էին կրվիդաշտ առանց մեկ օր անգամ վերաբատրաստում անցնելու, եւ դիակներ էին բերվում, եւ հաջորդ երամսյա հավաքից ազատվելու համար մարդիկ $500, $600 կաշառքներ էին տալիս, եւ մենք դասալքության փոսը գցեցինք մի ամբողջ ազգի, եւ մինչեւ 2000-ական թվականները մարդիկ տուն ու տեղ էին ծախում, փոխանակում էին Ամերիկայի տոմսերի հետ, որպեսզի իրենց որդիներին հայոց բանակում ծառայելուց փախցնեն, բայց ինչ որ անհատներ ի հակադրում ձեզ, ի հեճուկս ձեզ, հարգարժան Հայաստանի բոլոր ժամանակների կառավարություններ, բոլոր ժամանակների իշխանավորներ կարողացան դասիրակել այն սերունդը, ես կարող եմ անուններով ասել, ում ծնողները փախցրել էին հայկական բանակի ծառայելու, բայց այս պատերազմին հետ եկան իրենց անձնական պարտ կտալու եւ գնալով պատերազմ։ Այսինքն այն դասալիքները, որ այն իշխանությունները ստեղծել էին իրենց մտածված վարքով, դրանցից մենք կարողացանք դարձնենք կամավորներ, որոնց դուք այսօր նոր կառավարությունով, նոր վարչապետով ուզում եք նորից դասալիկ կոչեք, չի հաջողվելու ձեզ։ Եվ քանի որ դուք ֆեյքերի վարչապետն եք կամ ֆեյք վարչապետ, ես ցավակցում եմ նախ բոլոր նրանց, ովքեր ձեր կառավարության անդամ են եղել երբևէ, եւ ողբում եմ, խղճում եմ նրանց, ովքեր այսօր դեռ համաձայնվում են ձեր կառավարության անդամ դառնալ, առանց հասկանալու, որ Պարոնայք, ձեր կենսագրության վրա ցմախ խարան եք դնում այս կառավարության անդամ դառնալով, մտածեք մինչև համաձայնվելը։ Եվ դրա համար, պարոն վարչապետ, ես հրաժարվում եմ ձեր կառավարության օրոք հանրային խորհրդի անդամ լինել, և դուրս եմ գալիս հանրային խորհրդից և կոչ եմ անում հանրային խորհրդի բոլոր անդամներին նաև այս կառույցը ուղղակի չեղարկել, քանի դեռ նման կառավարություն ունենք, քանի դեռ նման դավաճան և հայրենիքը մատնող և հայրենիքը ծախող, առ ու ծախի հանող կառավարություն ունենք։ Ես այլևս հանրային խորհրդի անդամ չեմ, բայց շարունակելու եմ իմ հանրային գործունեությունը և կոչ եմ անում բոլոր մարդկանց սեփական ճանապարներով հանրային գործունեությունը իրականացնել, առավելևս համոզված եք, որ 2.5 տարուց ավել այս ընթացքում վարչապետը մեկ անգամ էր հարկ համարել ուղղակի
հանրությանը ներկայացնելու համար մեզ հետ հանդիպել, դա 19 թվականի ապրիլին էր, և հիմա էլ մեզ հետ ուզում էր հանդիպել ինքն իրեն լեգիտիմացնելու և ոչ մեր կարծիքը լսելու համար։ Դուք իրեն պետք չեք, ոչ էլ մեր կառավարությանը, և որևէ մեկը մեր խորհրդի կարիքը չունի և մեր խորհուրդը չի լսելու, ինչպես երեք ներկաները համոզվեցին։ Բարով մնաք, պարոն վարչապետ և հանրային խորհուրդ, ես վստահ եմ, որ պատմությունը Մելիք Ֆրանգյուլի ճակատագիրը ձեզ դեռ հրամցնելու է։